Բարև հեռուստադիտող դիտող բարեկամներ, ինչպես միշտ շաբաթվա այսօրը հանրայինի եթերը եզրափակում է մեր շենը։ Առաջարկում եմ մնալ էկրանների առջև, որովհետև առաջիկա րոպեներին պատմելու ենք Շուշիի շրջանի Լիսագոր գյուղի մասին։ Լիսագորը խորհրդային շրջանում բնակեցվում էր այլազգիներով, սակայն գյուղը հայկական արմատներ ունի։ Գյուղացիները պատմում են, որ գյուղի հիմքը դրվել է դեռ հարյուրամյակներ առաջ։ Գյուղի մասին մեզ ասած առաջին տվյալները մոտ 300 տարվահնություն ունեն, մաքուր հայկական գյուղ է եղել, որի 100% ազգբնակչությունը հայ է եղել, մոտ 100 տարի առաջ Ռուսաստանից արտաքսված ռուսներ են բնակվել, խառը բնակչություն է եղել, այնուհետև թուրքերն են տեղափոխվել ընտանի իրենց նման սկզբի ընտանիք, հետո 2-3 եւ աշճանաբար հայերն ու ռուսները դուրս են մնացել։ Եվ վերջում դարձել է գրեթե մաքուր թուրքական գյուղ, մի քանի հայ ընտանիք են եղել։ Ուրեմն եղել է անասնապահական, հիմնականում անասնապահական ուղղվածության գյուղ։ Դա է մեզ ասած տվյալները դա գյուղի վերաբերյալ։ Լիսագորը դել են ռուսները, ռուսները որ վերաբնակվել են, հաշվի առնելով իրենց առաջ երեք տեսած սայրերը, որոնք ճաղատ են եղել, դրել են Լիսագոր, որը աշխարհագրության դասագրքերում եկա նշանակում է ճաղատասար։ Հիմնականում հայտնի է թթու ջուր անունով։ Թթու ջուրը գյուղի մոտ ներքևում, ուրեմն առողջարար ջերմուկի տիպի ջուր է, որը մինչև հիմա էլ կա, կոչվում է թթու ջուր տեղանքը, որը Միչայլոս և Լեոյի գրքերում և Ադրբեջան հրատարակված տուրիստական գրքերում միշտ նշվել է ոչ թե Լիսագոր, այլ մարշրուտի վրա, ասենք Բաքու, թթու ջուր, Գորիս, թթու ջուր անունով է հայտնի եղել։ Եվ ունեցել են իհարկե բանրի, կաթի գործարաններ, շատ հարուստ գյուղ է եղել, բայց զարգացած եղել անասնապահության։ Պատմական քարուղիները հաղթահարելով, ինչպես և բազմաթիվ հայկական այլ բնակավայրեր, Լիսագորն էլ վերադարձվել է իրական տերերին ու հետպատերազմյան շրջանում զարգացման ուղի բռնել։ Համայնքը ձևավորվել է 98 թվականին, առաջին ընտրությունը 98-ին է եղել, առաջին վերաբնակիչները եղել են Եղեգնաձորի շրջանից, այնուհետև Հայաստանի տարբեր տեղերից, Վանաձորից, Երևանից, Գյումրուց։ Հիմնականը բնական է առաջի հոգսը եղել է, դպրոց ստեղծվել է 1996 թվականին, հունվարին, միջնակարգ դպրոց է եղել և առ այսօր գործում է որպես միջնակարգ դպրոց։ Ամեն առաջին է, որ եկել են, անտայինեն իհարկե եղել, կենցաղային պայմանները շատ վատ են եղել, կենցաղային, նյութականը պարզ է, էլի վատ է եղել, բայց այսօր հանգիստ կարող եմ ասել, որ մենակ հեռավոր հիշողություն են մնացել այդուից։ Չաշված իհարկե լույսը, գազը, դա ընդհանուր պրոբլեմ է եղել, բայց դրանք չաշված, կենցաղային պայմանները այսօր հետ չհամատելու չեն, ասենք այդ տարիների հետ։ Առաջ եթե մենակ ներմուծող էր գյուղը, հիմա դարձել է արտահանող։ Այս շուկան տեսած կլինեք, ոչ միայն իրենց աճեցրած, այլև բնության տված շատ բարիքներ վաճառքի են հանում և քյութական պայմանները շատ լավացել են, բնակարանային, կենցաղային, այսինքն հետ չհամատելու չի։ Կան իհարկե դժվարություններ, որոնք հատուկ են Ղարաբաղի բոլոր գյուղերին, մարդիկ արդեն սկսել են հանգիստ վարկ վերցնել, վարկով անասուն են առնում, պահում, որտեղ արդեն հանգիստ են, վստահ են, գիտեն, որ կարող են գործանել։ Հանգիստ կարող եմ ասել շփվելով մյուս գյուղերի հետ, որ առաջընթաց ապրող գյուղ է, ոչ թե վերացող կամ կամաց դատարկող, ընդհակառակը առաջընթաց ապրող։ Մենակ բնակարանաշինության պայմաններն են, եթե նորմալ հունի մեջ ունեն, կարևորն ունեն, որ երիտասարդ ընտանիքներ են, ջահելություն շատ կա, բայց եմ ասում, քաղաք են գնում, բայց լավն էր նաև, որ չեն տեղափոխվում քաղաք, ասենք աշխատում են գալիս, հա։ Եթե բնականաշինության հարցը լուծվի, տեսօր հասկանալի է, եթե մարդ ունի 3-4 երեխա, տղա, ինքն իր ուժերով սուտ լինի, որ ասես 2-3 տունի կսարքի, հնարավոր չէ, այսինքն էլի ոնց ուզում լինի, պետության աջակցությունը պետք է։ 130 բնակիչ ունեցող գյուղը տեղակայված է Մայրուղու վրա, շուրջ բոլորը լեռներ ու անտառներ են, ինչը և օգնում և խանգարում է տեղացիներին։ Ձմռանը ցուրտ է լինում, իսկ ամռանը գյուղակն այս ուղակի դրախտ է դառնում։ Ձմռը կա, ելույթը, հուվեր աշխատումը ստանում է։ Լավ է, մեծ մածել կա, խուրդել կա, սան ինքիրի թայսեբի ենք ընգյում, տեսնանք տերնմը, ես մինե կուծոխորնա, բարբարիս, լոբի է, կարտոշկա է, ամեն ինչ էլ կա, աստեղ հիվան ու երգիր է, վեր հիվանը պահինք պինչ ինչ, հավունք յոլակ, հիվանը, կովա, դանայա, պաներ ենք անամ, ծախմ ենք, յոլ ենք ինամլի, խոխանք եմ եգյանամ, ծախմ էլ ենք, բա հինչ են ենք, ծախմ ենք վերկար ենք յոլ ենք լի, գործ ու գործ է հին, ետես գործ չկա վեր, չէ ամակի վրանց հետ է, հա, ստեղ ընտեղ գործ ունանամ, վրանց ընտանիքը պահամ լի, ստեղ հող չիլել, ստեղ ես եմ հողը պերալ լծրալ, ստի սարկալ հողամաս լի, հող չիլել, ստեղ իլել է զիբիլանոցը էրի ասաց, պետ ծարեր է տոնգոտալում,
Zarrerin ile Gülesiye, Tanziye, Geveliye. Amarı lava serine. Cımırı çorta, cımırı aha gün payda betke ver yola kimek. Gazık ağa. Amarı ne deyse. Hodna, padna. Ապրումն քլի ու ռշադումա կարմա յոլակին։ Գյուղի վերաբնակեցումից հետո նրանք, ովքեր աշխատանքի հանդեպ սեր ունեն, գնահատեցին տեղանքի շահավետությունը։ Տարվա համարյա ամեն եղանակի շուկա հանելու բերք են ունենում, ասում է Տիկին Ագնեսյան։ Մենք եկել ենք 1996 թվին։ Դժվարությամբ ենք ապրել առաջ տարիները, Փարքաստո, հետո կամաց-կամաց թե դաշտի բերք ու բարիկով, ասենց կարողացել ենք մեր ընտանիքին, մեր երեխեքին պահենք։ Հիմա էլ գնում ենք, մորի ենք բերում, խորն ենք հավաքում, զվերաբոյ, այսպես բերում ենք, ծախում ենք, մեր գոյությունը պահում ենք, անասուն ենք պահում, ոչխար ենք պահում, ես իմ խոշոր ենք պահում, հավ ենք պահում, հնդուշկա ենք պահում, որտեղ էլ աշխատող մարդը գնա, կապրի, բայց չաշխատողին ուրել տանես չի կարող ինքը ապրի, առաջվանից լավ են, էլ են վաղտա, ճիշտ ասած են, հացն էլ չենք կարում ստեղծենք, իսկ հիմա բոլորն են գնում են դաշտից բերք ու բարիք են բերում, կարողանում են իրանց գոյությունը պահեն։ Ստեղ բոլոր բույսերն էլ համայրա կարում ենք հավաքենք, վաճառենք, ճիշտ ասած ես իմ էլի բոլորն էլ հավաքում են և կարողանում են ներքև շուկայում վաճառել, իրանց գոյությունը պահել։ Հիմա կարտոշկա ենք վարել, լոբի ենք վարել, ամեն ինչ արել ենք։ Եթե ճիշտ ասած, իսկ կարկու տահակին վնաս հասցրեց ժողովրդին, բայց Փառք Աստծո, կարողանում ենք ինչ-որ բան անենք, հավաքենք, ձմեռվա պաշար ստեղծենք մեր երեխեքի համար։ Ինչ եք ցանում։ Դե ասեմ, կարտոշկայա, լոբիա, պամիդոր ենք վարել, ես ու մի ամեն ինչ արել ենք։ Լավ, իսկ քիչից-քիչից արել ենք, պանիր ենք ծախում, կաթ ենք ծախում, մածուն բան էլ է սենց։ Ամառվա սեզոնին մարդիկ գնում են սունկ են բերում, վայրի մորի են բերում, այս զվերաբույա խորը նա այդենց էլ այդպես բանը բերում են, հիմա էլ դրաստենա ծախում են ժողովուրդը։ Դե գիտես, նայած ինչ մարդու ինչ գինա ստացում, խոսքի գալիս են ասում են, ես գնով կտակ, համաձայնվում ենք, տալիս ենք, հարմար գներով տալիս ենք ժողովրդին։ Մորին ինչքան եք վաճառում։ Ճիշտ ասած, վեդրոն 4000 ենք ասում, բայց գալիս են ուզում են 3-ով ենք տալ, 3.5, նայած էլ ոնց է ստացվում։ Ճիշտ ասած, այստեղ գինն էլ, տղամարդն էլ հավասար աշխատում են, տարբերություն չկա, բոլորն էլ է։ Ժամը 4-ին գիշերվա հելնում են, անասուններն են տիրապետում, բոստան են անում, դաշտ են գնում, ես իմ էլ բոլորն էլ ստեղի կնանիքը տղամարդու նման աշխատում են, իրոք բոլորն էլ աշխատող ժողովուրդ են։ Ընդհանուր ճանապարհի վրա տեղադրված այս սեղանի շուրջ հաճախ կարող ենք հանդիպել մարդկանց, ովքեր մորի, սունկ կամ հասարակ ուրց են վաճառում։ Լիսագործիներն այս տարածքը համարում են իրենց շուկան, ով ինչ կարողանում, բերում ու վաճառում է այստեղ, կամ բանջարանոցից, կամ էլ այն ինչ տալիս են տեղի անտառները։ Տարվա այս եղանակին մեր գյուղը շատ լավ է, ժողովուրդը դաշտերում ընկինամ, խորն ըմբիրում, ծախում, դաշտի մորի է, շատ վաղտ էլ իրանց համար էլ տանում են հյուրաստները, սա ձմեռվա համար, ամեն ինչը սունկ ըմբերում, ծախում, դղ դղկած, կաղնում են այդ ծախում, իրանց տանը կարտոշկան է, ամեն ինչն էլ բերում ընտինում, դղ ծախում, լավ էլ նայած մնացած գյուղերին, մեր գյուղը շատ լավ է։ Առաջին մուրաբան ասա, դաշտի մորի, բերում են, ծախում են էլի, փող սարքում տանում պեսուկ, առնում բերում, մոշնայինում լավ բերում են, համ ծախում, համ էլ Հյուրաստան համար կապում, դե հալավեր է դա։ Նայած մնացած գյուղերին ստեղ շատ լավ է, ճանապարհի իրանը շուտ կապված են Ստեփանակերտի հետ, Քինյամուն իրանց առև Տուրպենյանում, բերում Հյուրաստները, իրանց ապրանքն էլ ծախում են, յոլա Քինյամ։ Ջրի կարիք ունին, երևի է դա։ Կարտոշկան ցանում ենք, լոբին ունենք, մեր կնանչի մեր տանան, մեր անասուն ենք պահում, մեր պաները, մեր կաթնը, հալամ վերմին մին էլ կյամա հյուրասիրում ենք, տամենք, կա անասուններ էլ վեր ունենք, լավ ենք, Փառք Աստծո։ Ամեն ինչ լեռնում է, բացի երևի պամիդորը պենի այդքան չէ։ Եթե անասունները ինի վեճ շենի մկենի մկին չանինք,
նորմալ ապրում ենք, հարանք հմը պաների ծախում ենք, դավա, բայց դե մինելի, էլի աշխատատեղ պետքա։ Ուրան վաղթը հտես է մոշնել վեր կտպրծնե, վսյո, մասուրուն ծախում, մոշուն ծախում, մեծ մասը եղեկնաձորցիններ են վերաբնակեցված տղես գյուղումը, բայց դե էլի աշխատող ժողովրդն, կարմն ուրաստոնը պահին, մունք ուրան ցանա ուրանք միզյանա, ամեն ինչն է սվերալ ենք։ Մոտ 9000 հեկտար տարածք ունի Լիսագոր գյուղը, բայց որքան էլ զարմանալի թվա, միայն 14 հեկտարն է օգտագործվում որպես բնակելի տարածք ու վարելահող, մնացածն անտառներ ու արոտավայրեր են։ Սա վկայում է, որ գյուղը շատ բարենպաստ է անասնապահության համար, տեղացիներն էլ օգտվում են բնության տված հնարավորություններից։ Փոքրիկ գյուղում, որն ընդամենը 29 տնտեսություն ունի, և դպրոց ունեն, և մշակութային օջախ, երկու կառույցներն էլ լավ վիճակում են գտնվում, անշուշտ դրանում բնակիչների ներդրումը մեծ է։ 2006 թվականից գործում են մշակութային շենքը։ Մշակութային կյանքը այսօրվա դրությամբ մեծ աշխուժացում կա, մանավանդ երիտասարդությունը, իրանց մասնակցությամբ տոնում ենք բոլոր միջոցառումները, թե պետական և թե ավանդական, և հանդիսատես, և մասնակից, մանավանդ ամեն շաբաթ դիսկոտեկաների մասնակցում է երիտասարդությունը, աշխուժացնում է մշակութային կյանքը, սիստը են կազմակերպում, մեր երիտասարդությունը շատ աշխուժա, իրանք իրանցև թատրոն են կազմակերպում, հումորային, սենց ծրագրեր ալնամ, շատ խմբավարի հետ սենց ամեն ինչը տեղ-տեղին անում են։ Մշակութային օջախը չունի խաղային որևէ պարագաններ, ունեն ժողգործիքային գործիքներ, որոնք օգտագործում են, խմբակներ ունենք, որ գործում են։ Ինչ խմբակներ ունենք? Երկպարի, ժողգործիքների, թատերական, մասնակցում ենք փառատոններին, հնարավորության դեպքում շրջագայում ենք շրջաներ, ամառը աշխատանք շատ ալնում։ Իհարկե, գյուղացիները մի քիչ զբաղված են լինում, երեխաները արձակուրդի մեջ են ելնում։ Ամեն մի բնակավայր էլ զարգանում ու բարգավաճում է, երբ երիտասարդությունը ակտիվ է ու գործունյա։ Լիսագորում երիտասարդները քիչ չեն, ակտիվ են ու պրպտող։ Ինձ համար և իմ հասակակիցների և մեր երիտասարդների համար գյուղի կյանքը սովորական իրենց առօրյա տան աշխատանքների, բոստանային, բացի այդ համատեղում են ինչ-որ իրանք կազմակերպում ենք ժամանցային, սենց մեր ակումբում ժամանցային սենց անցնում է, խոսքի դի նարդի բան այդ ձևի, բայց ամառվա սեզոնին, հիմիկվա սեզոնին ընդհանրապես բոստան, հեսա խոթարք, ինչ որ պետք է գյուղի ջահելը անի գյուղում, այդ դա կապված ընդհանրապես ֆիզիկականի հետ, իհարկե ունեն, բոլորը ունեն մեծ աշխարհայացք, իհարկե աշխատում են, մտածում են, որ իրանք գյուղում են ու աշխատում են ապագայի համար, որ ավելի կայունավորվեն, ավելի հիմնվեն այս կյանքի հետ, համահունչ շարժվեն, բայց քանի որ գյուղա, դա մի քիչ ավելի դանդաղ է կատարվում, ավելի դանդաղ է ընթանում։ Ես իհարկե չեմ խուսափում, ես աշխատում եմ թե անասնապահության մեջ, թե հողագործության մեջ, դա որտեղ մենք գյուղում ենք։ Եթե այդ չանես, դու ուրիշ բանի չես կարա, ոչ թե չես կարա հասնես, այլ եթե գյուղում ես, դու պետք է քո այդ պահը, քո այդ կյանքիդ այդ մասը օգտագործես։ Բանակիցին չեկել եմ, ես դուրս եմ եկել գյուղից, բայց հետո եկել եմ, այդ նույն աշխատանքները մնացել է, դա պետք է ես անեմ, ու ես անում եմ։ Ու նման ձևով էլ իմ կարծիքով լյուբոյ մի երիտասարդ մեր գյուղից, ովքեր որ հա ճիշտ է, հիմա մի քիչ գնում ֆրֆրում են, գոլյատ են անում, ման են գալի ժամանցային այտենց, բայց դա իհարկե իմ կարծիքով դա ժամանակավոր է, մեկա, եթե մարդ ու տունը որտեղ կա, ինքը վերադառնում անտեղ։ Մեր գյուղը երիտասարդը չի կարա մենակ մնաստե գյուղում, այդ իմ ասած նույն բոստանի գործը անի, անասնապահության գործը անի ու դրանով իր ընտանիքը պահի, չի կարա։ Ինչն է դրա, ինչու՞ նա դժվարությունը կայանում։ Դժվարությունը կայանում է, որ այդ ամեն ինչը ֆինանսական այնպես բարձր եկամուտ չի, դա շատ ցածր եկամուտ է բերում իրանց, դրա համար այսօրվա դրությամբ ամեն ինչը թանգանում է ու գնալով թանգանալու է, բայց այդ գյուղացին նույն ձևի իր
կովնապահում, հիմա շատ գյուղացիներ կան մեր գյուղում, որ ուզում են կովը պահում են ընդհանրապես, եթե մի հատ ցուլիկ են պահում տարի, տարուկես, երկու տարի պահում են, որ վաճառեն, այսօր չեն կարում վաճառեն։ Համախմբված լինելը հնարավորություն է տալիս հաղթահարել ցանկացած խնդիր, պատերազմ տեսած երկրի համար աննշան ձեռքբերումն էլ առաջընթաց է։ Գյուղը ունի ջրի խնդիր, այս մի թաղամասում, մի 10 տան մոտարապես, ջուրը բերվելու է, այդ խնդիրը լուսման փուլում է, մեզ խմելու ջրի, մենք ողորմման ջուր ընդհանրապես չունենք։ Այս աջակցելու են մեզ վարչակազմից, մեզ խոստացել են, որ այդ ջուրը սարքվելու է ու բնակչության ապավել են ջրը։ Պետք է անցկացնենք գիշերային լուսավորություն, ունենք ֆինանսները և այս աշխատանքները կատարելու ենք այս տարվա ընթացքում։ Ունենք նաև ակումբի վերանորոգման գումարներ, որը նույնպես կատարելու ենք աշխատանքները։ Ընդհանրապես գյուղը լավ է, բարվոք վիճակում է, փիշտ չի, ժողովուրդը աշխատասեր են, աշխատում են, զբաղվում են անասնապահությամբ, բոստաններով և այդպես աշխատում են, հիմնական բնակչության մեծ մասը, ընտանիքից գոնե մեկ աշխատող ունի, գոնե 90%-ով երևետես կան, որ պետական հիմնարկություններում աշխատում են և պահում իրենց ընտանիքները։ Վերաբնակեցվող գյուղը երիտասարդներ են հիմնականում, այս տարիքին երիտասարդները մի քիչ քիչ են, դե եւ որ ամուսնանան երիտ կբարգավաճի գյուղը։ Ծննդության մակարդակը վերջին տարիներին անկում է ապրում, որովհետև երիտասարդները չեն ամուսնանում, դա կա որոշակի խնդիրներ ընտանեական, տնային պայմանների, աշխատանքների, ու այդ ձև ամեն մեկը իրեն շարադրելով առայժմս որ երիտասարդները չեն ամուսնանում հիմնականում։ Ապագան գյուղի հենց երիտասարդների հետ են կապում, որոնք ուզում ենք, որ դուրս չգան գյուղից, հիմնավորվեն գյուղում, չգնան քաղաքում։ Դե առայժմս որ չեն գնում, բայց դա ենթել չի, որ գյուղում են հիմնականում մնում, աշխատում են, սովորում են, միշտ դրսերում են գնում, գալիս են, բայց դա գյուղի աճի վրա հələ որ չի ազդում, դու գյուղը կբարգավաճի, եթե կարողանանք երիտասարդներին պահել գյուղում, չհեռանան։ Մենակ այդ է, որ կարող է այս գյուղին բարգավաճում տալ։ Ինչպես Թումանյանը կասեր, մեր կերածն ինչ է, մի կտոր սև հաց, այն էլ հրեն երկնքից կախված։ Այսպիսին է գյուղացու Առորյան, իսկ մեր շենի պատկերն այսօր սա էր։ Կհանդիպենք հաջորդ հինգշաբթի։Ասմար աղջի գեղանին, ազնիվ ցեղս ասունի, արի արի դու ինձ մոտ, իմ սիրտ քեզի եկարոտ, ասմար աղջի գեղանին, ազնիվ ցեղս ասունի.